Ես ունեցել եմ դեպքեր, որ օրինակ ներողություն, որ սենց պիտի ցիտեմ, բժիշկը, այլ մասնագետ, պացիենտը, որ իմացել է, հա, որ ունի ինչ-որ խնդիր, դե մարդը նորմալ գնացել ասել, էս դեղերն եմ խմում, հո դու գիժ չես, էս դեղերը չես խմում, օրինակ, հա, բժիշկը։ Ես ունեցել եմ Ամիտրիպտիլինը ես հանե, դե հին մի բժիշկն ասաց պեչին։ Հա, մի բժիշկն էլ օրինակ չէ լավ, մասնագիտությունների մեջ վերում չանեմ, բայց ունեցել եմ դեպք, իմ համար բավականին ծանր էր համ մասնագիտական առումով, համ մարդկային շատ վատ էի տանում, երիտասարդ աղջիկ էր 18 տարեկան, լուրջ խնդրով, հա, լուրջ ասելով հակված սուիցիդալ վարքագծի, մայրը բժիշկ էր, աշխատող պրակտիկ բժիշկ, բացարձակ անտեղյակ հոգեկան առողջությունից ու հոգեբուժությունից, այն աստիճան, որ ինձ հարցնում է, կներեք, հոգեբուժներն ինչ են ավարտում։ Աշխատող պրակտիկ բժիշկ, ով չլինելով հոգեբուժ, իր պրակտիկայում նշանակում էր հոգեմեդ, դեղորայք, ասեցի, խնդրում եմ, ինձ այդ հարցը մի տվեք, էլի, խնդրում եմ։